Ազգային ժողովի հերթական նստաշրջանը սկսվում է Հայաստան խմբակցության առաջարկով, այն է Հայաստանի Հանրապետությունում առկա քաղբանտարկյալների և նրանց խախտված իրավունքների վերականգնման մասին հայտարարության նախագիծը ներառել Ազգային ժողովի նստաշրջանի օրակարգ։ Նախագիծը խորհրդարանականներին ներկայացնող ընդդիմադիր պատգամավոր Էլինար Վարդանյանն ԱԺ ամբիոնից հայտարարում է. Հայաստանում ահագնացել են քաղաքական ճնշումները։ Իշխանությունը վերածվել է քաղաքական հետապնդումների, հալածանքների և հաշվեհարդարի բացահայտ գործիքի, իսկ կալանքը մարդկանց պատժելու և երկրում վախի մթնոլորտ սերմանելու միջոցի։ Քաղաքական շարժառիթներով քրեական հետապնդման են ենթարկվում, կալանավորված կամ տնային կալանքի տակ են հայաստանյաց առաքելական եկեղեցու արքեպիսկոպոսներ, հոգևոր սպասավորներ և ծառայողներ։ Այս պահին կալանավորված է 3 հոգևոր թեմի առաջնորդ և ընդամենը մի քանի օր առաջ 4-րդ թեմի առաջնորդ Միքայել Սրբազանի կալանքը փոխարինվեց տնային կալանքով, որը նույնպես ազատության սահմանափակում է։ Ըստ պատգամավորի, կալանքի տակ են բազմաթիվ բարձրաստիճան հոգևորականներ, հասարակական քաղաքական գործիչներ, զոհվածների հարազատներ, որոնք կալանավորված են կամ հետապնդվում են ոչ թե հանցանքի, այլ իրենց գաղափարների ու դիրքորոշման համար։ Իշխանական պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը հակադարձում է գործընկերոջը։ Տիկին Վարդանյան, մենք տակավին վերջերս ենք վերադարձել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովի լիագումար նիստից։ Դուք անդադ եւ նախագծում եւ ընդհանրապես խոսույթում հողում եք կատարում ԵԽԽՎ բանաձևում արտահայտված դիրքորոշմանը քաղբանտարկյալների վերաբերյալ։ Ես վերահաստատում եմ բանաձևում արտահայտված դիրքորոշումը։ Իմ մոտ հարց է առաջանում, որը մենք հնչեցրել ենք հանձնաժողովի նիստում, որպեսզի այդ բանաձևը կիրառելի լինի որևիցե փաստի նկատմամբ, որևիցե միջազգային կառույց ենթադրում է նախ եւ առաջ ԵԽԽՎ-ն գոնե համարժեք պատասխան պետք է տար։ Որևիցե պատասխան, որևիցե դիտարկում, որևիցե մեկնաբանություն, որևիցե հարցադրում Հայաստանում առերևույթ, որևիցե անձի քաղաքական դրդապատճառներով հետապնդման վերաբերյալ չի արվել։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը կարծում է, որ ընդդիմությունը ոչ թե հայտարարության նախագիծ պետք է բերեր Ազգային ժողով, այլ ընդամենը խորհրդարանական լսումներ պետք է կազմակերպեր։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը 52 դեմ 21 կողմ ձայներով մերժեց Հայաստան խմբակցության ներկայացրած հայտարարության նախագիծը։ Հայաստանում կարագացվի թմրամոլներին վարորդական իրավունքից զրկելու գործընթացը ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում համապատասխան փոփոխ։ Ներկայումս, քանի որ արդեն գործում է էլեկտրոնային առողջապահական համակարգը, Արմեդ համակարգը, փոփոխությունը առաջարկում ենք կազմակերպել այն տրամաբանությամբ, որ յուրաքանչյուր անգամ, երբ անձը կգրանցվի նմանատիպ հաստատություններում, հաշվառված կլինի նմանատիպ հաստատություններում եւ այդ տեղեկատվությունը կհայտնվի ուրեմն Արմեդ համակարգում, ներքին գործերի նախարարության էլեկտրոնային ռեգիստրում ինքնաշխատ կերպով այդ տեղեկատվությունը կհայտնվի եւ մարդու վարելու իրավունքը կդադարի։ Փոխնախարարի խոսքով 2021-25 թվականների ընթացքում թմրաբանական ու հոգեբուժական եզրակացությունների հիմքով դադարեցվել է 2370 անձի վարելու իրավունքը։ Հայաստանում կստեղծվի անհայտ կորածների միասնական ռեստր, տվյալները հասանելի կլինեն ընտանիքի անդամներին, պետական մարմիններին, ինչպես նաև տեղական ինքնակառավարման մարմիններին։ Խորհրդարանում նախագիծն արդարադատության նախարարն է ներկայացնում։ Նշեմ, որ ռազմական գործողությունների հետևանքով ստեղծված պայմաններում եւ հանգամանքներում անհայտ կորած անձանց առնչվող իրավահարաբերությունները ներկայում համապարփակ կերպով կարգավորված չեն, անձանց նշված շրջանակի վերաբերյալ առանցքային հարցեր առհասարակ բաց են մնացել, իսկ որոշ հարցեր էլ թեև պարբերաբար իրավական ակտերում ստացել են որոշակի կարգավորումներ, սակայն թերի են եւ չխմբավորված։ Նշվածով պայմանավորված անհրաժեշտություն է առաջացել ընդունել առանձին շրջանակային օրենք, որով կապահովի ռազմական գործողությունների հետևանքով ստեղծված պայմաններում եւ հանգամանքներում անհայտ կորած անձանց առնչվող իրավահարաբերությունների համապարփակ կարգավորումը։ Նախարարը հստակեցնում է անհայտ կորածների հարցերով զբաղվող լիազոր մարմինը Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունն է։ Նրա խոսքով կներառվեն նաև դրույթներ այս հարցում միջազգային համագործակցության վերաբերյալ։ Նախատեսվում
նախատեսվում է լիազոր մարմնի ներքո ստեղծել անհայտ կորած անձանց միասնական ռեեստր, անհայտ կորածների ծնողների եւ հարազատների մտահոգությունները հաշվի առնելով սահմանվել է, որ անհայտ կորելու փաստով անհայտ կորած անձի հետախուզման մասին դիմում ներկայացված լինելու եւ միաժամանակ քրեական վարույթ նախաձեռնված լինելու դեպքում քննիչն անհապաղ միջնորդություն է ներկայացնում դատարան անհայտ կորած անձին առնչվող հեռախոսազանգերի տվյալները, դրա կապակցությամբ տեղաշարժի տվյալները ստանալու համար։ Սահմանվել է, որ հետախուզումը դադարեցվում է անհայտ կորած անձի գտնվելու վայրը, հուղարկավորման վայրը կամ այդ անձի մարմնի գտնվելու վայրը պարզելու օրվանից 3 օրվա ընթացքում, որի մասին անհապաղ նշվում է նաեւ համապատասխան ռեեստրում։ Իսկ անհայտ կորած անձի դատարանի վճռով մահացած ճանաչվելու, սակայն նրա մարմինը հայտնաբերված չլինելու դեպքում հետախուզումը չի դադարեցվում։ Հայաստան խմբակցության падգամավոր Գեղամ Մանուկյանին հետաքրքրում է. Արդյոք հնարավորություն տեսնում եք առաջինից երկրորդ ընթերցում ինչ որ պարբերականություն սահմանի, դիցուկ 3-4 ամիսում է, կես տարին մեկ, բայց նաև ազգային անվտանգության ծառայությունը պարտավորված լինի տեղեկատվություն տրամադրել եւ այն ցավալի անցնող տարիների դեպքերը չլինեն, որ անհատ կորածների հարազատները ստիպված ձմեռ ամառով օրերն են անցկացնում մահացայի կամ կառավարության մոտ։ Արդարադատության նախարարն արձագանքում է. Նախագծում նշված է հետևյալը, որ լիազոր մարմինը հենց օրենքով սահմանված կարգով պետք է ընտանիքի անդամներին տեղեկատվություն տրամադրի հետախուզման իրականացման ընթացքի եւ արդյունքների մասին։ Եվ մի կարևոր դրույթ օրենքի նախագիծը եւս պարունակում է, որ այդ ընտանիքի անդամները իրենց նախաձեռնությամբ եւ լիազոր մարմնի համաձայնությամբ կարող են ներգրավել լիազոր մարմնին անհայտ կորած անձանց հետախուզման գործընթացներում համապատասխան, այսինքն այն գործընթացներում, որոնք իրականացվում են ըստ էության լիազոր մարմնի կողմից։ Տեղեկատվության տրամադրման այն ժամկետները, որոնք գործում են բոլոր դեպքերում, կգործեն նաև այս դեպքում, բայց չեմ բացառում նաև հնարավորությունը, որ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում այդ ժամանակահատվածում կքննարկենք եւ նաև լուծումներ կգտնենք։ Անհայտ կորած անձ կարող է համարվել եւ ռազմական գործողություններին մասնակցած եւ չմասնակցած անձը։ Հասմիկ Ֆահրադյան, Արմալուր։